Բարի երջանիկ ենք ոչ թե այլ բան, այլ ստեղծված իրավիճակում այլ բան որոշելու հնարավորություն ուղղակի չկար։ Ես պլանավորում եմ առավել մանրամասներ ասել, թե ինչու, ինչն է պատճառը, եւ ես վերջին 1 ամսվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունների մասին խոսել մանրամասն։ Ես հիմա դա անել չեմ կարող մի պարզ պատճառով, որովհետև հիմա այդ ռազմական գործողությունների դադարեցումը process-ի մեջ է, եւ եթե ես հիմա ասեմ ինչ որ բաներ, ուղղակի կարող եմ վտանգել մարդկանց։ Իհարկե, եթե ասեմ ինչ որ բաներ, կարծում եմ շատերին շատ բան պարզ կլինի, բայց ես հիմա ուղղակի չեմ կարող դա ասել։ Չեմ կարող դա ասել մարդկանց կյանքերը չվտանգելու համար։ Այսօր նրանք, ովքեր ջարդուփշուրներ են անում, նրանք հիմա թիկունքից հարվածում են դիրքերում կանգնող մեր տղաներին։ Իդեպ ուզում եմ ասել, որ այսքան ժամանակ խոսվել է, որ վայ, բանակի եւ քաղաքական ղեկավարության միջև արկա, չգիտեմ, այդ հայտնի շրջանակներն են ասել։ Հակասությունները բանակը իբր փորձում են պաշտպանել բանակից, հա այսօր մի քաղաքական գործիչ կա, ընդդիմադիր, որը իմ հրաժարականն է նաև պահանջել, երեք չի առաջի օրը Շոշի դիրքերը թողելա փախել, Շոշի դիրքերը թողելա փախել գեներալի ուսադիրներով։ Այսօր եկել է ասում է մենք մեր բանակի կողքը կանգնած ենք, բայց ինչի է փախել։ Եվ ես համոզված եմ, որ այսօրվա կազմակերպիչների մեջ կան նաև այդպիսի մարդիկ։ Գիտեմ, որ կան շատ մարդիկ, ում մտադրությունները ազնիվ են եւ արդար են։ Գիտեմ, որ նաև կան զոհված մեր եղբայրների հարազատները։ Ես ասել եմ եւ ասում եմ, որ ծնկի եմ իջնում այդ մարդկանց առաջ, նրանց հարազատների առաջ, մայրերի առաջ, հայրերի առաջ, քույրերի առաջ, կանանց առաջ, երեխաների առաջ։ Բայց հիմա մի նախադասություն է ուզում ասել, այդ նախադասությունը ուղղակի հասկացա, որ պարտավոր եմ չասել այսօր։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, այսօր ինձ ասցին, որ այս դեբոշներ սարքողների մեջ կան, օրինակ, օլիգարխների, այսպես ասած, հանցավոր խմբեր։ Այդ են մարդիկ են, ովքեր 20 տարի գողացել են զինվորից, ովքեր 20 տարի գողացել են բանակից, ովքեր 20 տարի հարկ չեն վճարել, այսօր եկել են ազգի ու դավաճանության մասին են խոսում։ Բայց մարդիկ ինչ գործ ունեն Երևանում։ Արցախի նախագահի կոչերը չեն լսել, Շուշին վտանգված լինելու մասին կոչերը չեն լսել, օգնելու աղաղակները չեն լսել, ինչ գործ ունեն այդ մարդիկ Երևանում կամուֆլաժով։ Մեկը կարա ինձ բացատրի։ Հիմա նրանք դուրս են եկել լավ պատեհ առիթ է իրանց համար, իրանց թալանածը պաշտպանելու։ Այսօր գիտեք ինչի են այդպես ազատ մտնում այստեղ այնտեղ ջարդուփշուր անում։ Որովհետև ինչքան ոստիկան կա, ինչքան ԱԱՑ կա, ինչքան ՊՊՑ կա, բոլորը դիրքերում են։ Բոլորը դիրքերում են, իմ որդին էլ է դիրքերում, իմ կինն էլ է դիրքերում, իմ կինը դիրքերում է։ Եվ ես հպարտ եմ դրա համար։ Բայց ես հասկանում եմ նաև, որ պետք է բովանդակային եւ մանրամասն բացատրություններ տամ։
Այդ բացատրությունները ես այսօր էլ եմ պատրաստ տալ, բայց ինչու չեմ տալիս, որովհետև այդ բառերը, հիմա գիտեք էդ էլ կա, ինֆորմացիոն դիսոնանսի հետ կապված խնդիր կա, ռազմական դրության պայմաններում և պատերազմի պայմաններում ամեն ձևակերպած նախադասությունը ազդեցություն ունենում մարտական գործողությունների վրա, կոնկրետ ազդեցություն ունենում մարտական գործողությունների վրա։ Եվ նաև այդ դիսոնանսի պատճառը է դա, և մենք դա հասկանում ենք և հասկացել ենք, բայց դուք էլ պետք է հասկանաք, որովհետև Facebook-յան գրառումները, ամեն մարդ նախադասությունը ոնց է ձևակերպում, շատ արագ հասնում է առաջին դիրք, շատ արագ հասնում է առաջին դիրք, և շատ արագ թշնամուն է հասնում, շատ արագ։ Եվ դա պատճառը, որ ես այսօր ուղղակի չեմ կարող ասել այն ամենը, ինչ որ պիտի ասեմ, բայց ես ուզում եմ մի բան հասկանանք, Այս որոշումը կայացվել է այն նախ ռազմական իրավիճակի վերլուծության արդյունքում և այն մարդկանց գնահատականի և նրանց լսելու արդյունքում, ովքեր ամենաշատն են տիրապետում ռազմական իրավիճակին, Մենք պետք է հասկանանք մի բան, որ ըստ էության մեր փառապանծ բանակը այսօր կռվել է ահաբեկիչների, ՆԱՏՕ-ի երկրորդ բանակի և Ադրբեջանի դեմ։ Եվ ինչու չենք կարողացել մենք այնպես անել, որ այսօրվա թուղթը ուրիշ բովանդակություն ունենա։ Որովհետև 25 տարի սեղանների շուրջ խմել ենք մեր զինվորի ու բանակի կենացը և այդ օղինքին դրված հացը որոշ մարդկանց մասին է խոսքը, գնված է եղել գողացած փողով։ Եվ մենք իմացել ենք, երկար սեղանին նստած իմացել ենք, որ գողացած փողով է գնված այդ հացը, բծախորժակով կերել ենք, հավեսով խմել ենք, հոտնկայս խմել ենք զինվորի կենացը, զինվորին, ոնց ենք կերակրել զինվորին, զինվորին կներեք արտահայտությանս պահել ենք թերմացքներով, զինվորին պահել ենք 80-ականների զենքերով, և մեր հույսը այն է եղել, որ գիտեք ինչ, բանակցային գործընթացում դե կներեք էլ այսօր նենց օրա մի քիչ ավելի բան, կռուտիտ կլնենք, լավ 5 տարի կռուտի տեղար, 6 տարի կռուտի տեղար, 10 տարի կռուտի տեղար, 15 տարի կռուտի տեղար, ինչքան կարելի է կռուտիտ լինել, դրա վերջը գալիս է ի վերջո, և երբ որ դու այդ վերջի մասին չես մտածում, և մենք բոլորս այդ վերջի մասին չենք մտածել, նրանք ովքերի պաշտոնե պարտավոր էին մտածել, չեն մտածել, մենք է կողքից չենք արձանագրել, որ մենք գլորվում ենք դեպի այս օրը, ես իմացել եմ դա, որովհետև առաջին օրից տեղեկացել եմ բանակցային բովանդակությանը
Ընդ որում բանակցային բովանդակությանը մի վիճակում, որտեղ կռուտիտնելի բոլոր ռեսուրսները այլևս սպառված են։ Այ միջալուց այսօր այդ դեբոշանողների մեջ այդ բաների, այդ շրջանակների ներկայացուցիչներ էլ կան, որ սպառված են։ Եվ ես ինչ եմ արել, ոչ թե գնացել և այդ բանակցային ժառանգությունը վերցրել և ասել եմ, ես հիմա կանեմ այդ ժառանգության արդյունքները, այլ ես փորձել եմ պատրաստվել այսօրվան, ամեն ինչ արել եմ դրա համար, ինչ հնարավոր էր։ Ինչ հնարավոր էր անել 2-2.5 տարում։ Եվ մեր բանակը մի ամսից ավել 44 օր պատվով կռվում է, կրելով անթիվ զրկանքներ։ Ես էլի եմ ասում, ծնկի եմ գալիս մեր բոլոր նահատակների առաջ, ծնկի եմ գալիս նրանց մայրերի, հայրերի, քույրերի, եղբայրների, կանանց, երեխաների առաջ։ Ես նաև նրանցից ներողություն եմ խնդրում, որ մենք չենք կարողացել իրենց գործը շարունակել այնպես, իմիջիայլոց ոչ միայն այս պատերազմի նահատակների, այլև դրանից առաջվա նահատակների առաջ։ Եվ ներողություն եմ խնդրում նրանցից, որ չեն կարողացել իրենց գործը պատշաճ մակարդակով շարունակել։ Բայց մենք այս որոշումը կայացրել ենք հաշվի առնելով ռազմական իրադրությունը և ոչ միայն այսօրվա, այլև նրա հնարավոր շարունակությունը։ Ես խնդրում եմ բոլոր քաղաքացիներին տուրք չտալ ջարդարարների խմբերին, որտեղ ասում եմ, այնտեղ արդեն ես իմացա, ովքեր են հայտնի կուսակցական շրջանակներ, որոնց մի մասը, օրինակ մարդ կա այդ կուսակցական շրջանակներից, որ հարուցված քրեական գործի շրջանակներում պետությանը 80 միլիարդ դրամի պարտավորություն ունի, 80 միլիարդ, այդ գիտեք ինչքան է, այդ մոտավորապես 175 միլիոն դոլարի կարգի, այսինքն դա ավելին է, քան Հայաստան համահայկական հիմնադրամի հավաքած փողը, որը պետք է այս տարիներին վճարվեր բյուջե, առնվազն դրա մի 60%-ը կամ կեսը, որտեղ մնացածը տուժ-տուգանք է, որ պետք է դառնար զենք, պետք է դառնար տեխնիկա, պետք է դառնար գիտություն, պետք է դառնար անօդաչու թռչող սարք եւ այլն եւ այսպես շարունակ։ Այդ մարդիկ այսօր դեբոշ են անում իրենց թալանելու իրավունքը վեր գտնելու համար։ Բան են, չէ, 2.5 տարի լցվել են, ասենց ատամները կրճտացնելով, որ ոնց եղավ, որ մենք մեր թալանելու հնարավորությունները կորցրեցինք։ Այո, ես ընդունում եմ, որ մենք այս 2 տարվա ընթացքում չենք արել այն չափի կոռուպցիոն գումարների վերադարձ, որ պետք է անեինք։ Բայց այստեղ էլ, որտեղ մենք փորձում ենք եւ փորձել ենք եւ փորձում ենք ամեն ինչ անել օրինական մեթոդներով։ 25 տարի Հայաստանի
օրենքները գրվել են այնպես, որովհետև կոռուպցիոն համակարգագործել, որ առաջին հերթին պաշտպանեն կոռուպցիան եւ կոռուպցիոն համակարգ։ Սա է ճշմարտությունը, եւ ես էլի կրկին ուզում եմ ասել, ես ցավում եմ, որ շատ մանրամասն հիմա չեմ կարող այս ամեն ինչի մասին խոսել։ Չեմ կարող մի պարզ պատճառով, որ դեռ իրավիճակը ռազմաճակատում կայուն չէ։ Եվ շատ կարևոր է, որ մենք հիմա այնպես չանենք, որ վնաս չտանք։ Ես հասկանում եմ էմոցիաները, այո, էմոցիաները պետք է արտահայտվեն, պետք է դուրս գան, բայց այս խոսակցությունը մանրամասն անելու ժամանակ դեռ կունենանք։ Եվ ոչ մի պատասխանատու, նա ով պատասխանատու է, պատասխանատվությունից չի փախչի։ Այդ թվում ես, եթե պատասխանատու եմ, պատասխանատվությունից չեմ փախչի բնականաբար։ Ես Հայաստանի բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում չտրվել սադրանքների։ Ես չգիտեմ ինչքանով adekvat կարողացա պատասխանել հարցերին, ես գիտեմ, որ կիսատ է ասածս, ես ինքս նախապես ասացի, որ կիսատ է լինելու, որտեղ մանրամասներ կան, որոնք ես այսօր չեմ կարող ասել։ Կայունանալուց հետո իրավիճակը մի շաբաթ հետո հնարավորություն կունենամ բոլոր հնարավոր մանրամասներով ասել, բայց ուզում եմ դուք իմանաք եւ վստահ լինեք մի բանում, որ ես ինքս, մեր կառավարությունը, մեր իշխանության ներկայացուցիչները ամեն ինչ, հնարավոր ամեն ինչ արել են, որ մենք այսպիսի արդյունքի չհանգենք, հնարավոր ամեն ինչ։ Ինչու դա չի ստացվել։ Հենց դա է ամենակարևոր խնդիրը եւ հենց դրա մասին է, որ պետքա տեղի ունենա մանրամասն խոսակցություն, որ ամբողջ կոնտեքստը պարզվի եւ պարզաբանվի։ Շնորհակալ եմ, որ հետևում եք։ Շնորհակալ եմ նրանց, ովքեր հավատում են, շնորհակալ եմ նրանց, ովքեր չեն հավատում, բայց ես ընդամենը մի ակնկալիք ունեմ, որ նրանք կլսեն եւ հետեւություններ կանեն դրա արդյունքում։ Հա, այսօր մենք մարսպետների ջոկատներ ունենք, որ դիրքերում կանգնած են, մարսպետների ջոկատներ, որ դիրքերում կանգնած են, ընդ որում ջերմության մեջ մի մասը։ Գիտեք ինչ են իրանք դիրքերում ջերմության մեջ կանգնած, կորոնավիրուսով հիվանդ, թոքաբորբով եւ այլն, որտեւ այսօր դեբոշ անող որոշ մարդիկ օրինակ, ասենք չեն գնում եւ չեն գնացել իրենց դիրքում փոխարինելու, որտեւ մարդը ինչքան կարա կանգնի 10 օր, 15 օր, բայց դրան կարգ եւ ձև կա, չէ՞։ Սրանում է ամբողջ խնդիրը։ Այսքանը այսօր, չգիտեմ, հնարավոր է մի քիչ հետո էլի ուղիղ եթեր մտնեմ, որովհետեւ շատ տենց եթե նոր բան կունենամ ասելու կամ ինչ որ իրավիճակից բխող եւ բոլոր կազմակերպիչները այսօրվա հանցագործությունների ենթարկվելու են խստագույն պատասխանատվության։ Սրանում չկասկածեք, որովհետև Հայաստանի Հանրապետությունում քաոսին գալ էստեղ ընդդիմադիր ճառեր ասել, դիրքերից փախածներին, ովքեր գնում են Facebook-ում
նկարվում են, հետո երբ որ մարտական իրավիճակ ալնում, արագ թողում փախնում են ընդ որում առանց ավելորդ բարդույթների, արագ գալիս Երևանում ընդդիմադիր ճառ ասելու։ Այսքանը ժողովուրդ ջան, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ և ծառայում եմ բոլորիդ, որին չկասկածեք, որ այս ընթացքում որևէ վարքյան, որևէ ակնթարթ, որևէ գործողություն արվել է ի հակադրություն ձեր նկատմամբ իմ ունեցած ծառայական պարտավորությունների։ Մի վայրկյան անգամ խնդրում եմ Եվ ես դա իհարկե կապացուցեմ, մնացածը դուք կորոշեք, ապացուցեցի, թե չապացուցեցի, այսքանը, և կրկին ծնկի եմ գալիս մեր բոլոր զոհերի, նրանց մայրերի, հայրերի, քույրերի, կանանց, երեխաների, եղբայրների, հարազատների առաջ։ Շնորհակալ